Ողջ ու ինձ սուրեն։ Բարև Դավիթ, բարև։ Հարգելի երուստա դիտողներ։ Այո։ Դու ուրախ ես, որ ամանոր է։ Իհարկե ուրախ։ Տոներն են մտածում, տոներն են ուրախ։ Ավելի լավ ասում ենք մեկը, ասես։ Այսօր սուրեն, շատ լուրջ հանդիպում եմ ես սպասում։ Ավելի լավ։ Ազգային ժողովի փոխնախագահի տուն ենք ուղևորվում։ Դուար Շարմազանը։ Ուրեմն ճանաչում ես։ Այո, ճանաչում եմ։ Գիտեմ, նա այն պատգամավորներից է, ով շատ հանգիստ շփվում է լրագրողների հետ, առանց թղթի է ելույթ ունենում, կարողանում է պատասխանել հարցերին։ Ինչալոց լավ է, որ վերջերս հենց այդպիսի պատգամավորներ են նկարում, բայց հետաքրքիր կլիներ նաև այն պատգամավորներին բացահայտել, ովքեր երկու բառ իրար չեն կարողանում կապել։ Հետաքրքիր կլիներ, բայց տանջալի և ձանձրալի սուրեն։ Կապչուն, ուստի եկ գնանք և դինամիկ հաղորդում նկարահանենք։ Գնացինք։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստաներին չեն սպասում Արթուրը։ Համեցեք։ Իհարկե ձեր դեպքում չեն սպասում, չի ստացվի, պայմանավորվել ենք։ Այո, համեցեք։ Որովհետև ձեզ դժվար է տանը բռնացնել։ Կարելի է։ Ստիպված ձեր համար այսօր մնացել եմ տունը։ Համեցեք։ Բայց նախ եւ առաջ չշտենք, սա իսկապես ձեր տունն է։ Այո։ 5-րդ մասիվում։ Այո, 5-րդ զանգված։ Ուրիշ տուն, առանց Ալավերդի ունենք տուն։ Ձեզ թե չէ, բնակարան երկու սենյականոց այո։ Միոպե ազգային ժողովի փոխնախագահ եւ այսպիսի համես պայմաններում։ Դե նորմալ պայմաններ են, էլի համես տրուննա։ Դե բավականին համեստ է։ Դե բա ինչ եք ուզում։ Նորմալ է։ Չգիտեմ, կարծեմ բարձր աշխատավարձ ունեն պատգամավորները եւ կարող են թույլ տալ իրենց ամենայն դեպս հյուսիսային պողոտայում տուն ունենան։ Չէ, ես այնպես բաներին շատ մեծ ուշադրություն չեմ դարձնում։ Նախ եթե հնարավորությունները չունենք, բայց ռեկորդներ կարծում եմ ավելի ճիշտ է մարդ ավելի շատ հոգեվորի ուշադրություն դարձնել, հետո փարկը տիրոջ ինչ եղա, 4 սենյականոց կա, մեկ էլ այնպես 1000 հոգով չեն կապվում, 4 հոգով են կապվում։ Բարձր, մեր հարցման հենց առաջին հարցը հետևյալն է՝ տան պատմությունը, երբանից եք այստեղ բնակվում։ Այս տունը որոշել էին գնել 2006-ին, գնել են 2007-ի հունվարին կամ փետրվարին հիպոթեկային վարկով։ Այո, բանկը չասեմ, որ չասեք ռեկլամա անում բանկին։ Չէ, հարկավոր չէ։ Եվ այս տարի արդեն ավարտենք 10 տարով, այս տարի ավարտում ենք հիպոթեկը։ Գեցեք։ Մենք չենք սպասում, որ դուք այսպիսի պայմաններում եք ապրում, այլ համեստ պայմաններում, նկատում եմ, որովհետև երբ որ պատկերացնես… Ես չեմ կարծում, որ ես իմ վարքագծով կամ իմ աշխատանքով երբևէ այն շատ շքեղ մարդու տպավորություն եմ տուել, շքեղ յութական առումով։ Չէ, երբ որ մտնում ես մի շենք, որտեղ ապրում է ազգային ժողովի փոխնախագահ, կարծում ես, թե այնտեղ թիկնազոր պետք է լինի, համենայն դեպս ժողովրդի մոտ կարծիքը այդպիսին է, թիկնազոր պետք է լինի եւ որոշակի սահմանագծեր պետք է անցնել, որ հասնես այդ մարդու տուն։ Չէ, Սուրեն ջան, ես ոչ միայն այստեղ, այլ նաև եւ Ալավերդում եւ քաղաքում, որ երբեք թիկնազորի կարիք չեմ ունեցել, օրինակ ինձ թիկնազոր չէլ հասնում, ես շատ ազատ շրջում եմ, ժողովրդի հետ շփվում եմ, ընկերների հետ։ Ես էլ ձեր հանդիպումից հետո էլ կլի կգնամ ընկերների հետ հանդիպման, քաղաքում միգուցե կարող էլի հանդիպենք։ Մեր հարցման բնույթ հետեւյալն է, դուք պետք է ներկայացնեք այն ամենը, ինչ ունեք ձեր տանը, հա, երևի հենց այստեղից է։ Այստեղից աղջկաս ընկերներն են, նիժդեհիկների, իրանք մի հատ խումբ ունեն, նիժդեհիկներ եք ոչում, որոնք պատահիների շրջանում ազգային դաստիարակություն, ազգային գաղափարախոսություն են քարոզում, սա Նարայի Սրնձյանորի իր ընկերներն են նվիրել, և հայր մերն է, աղոտքն է տերունական, և սովորաբար մեր ընտանիքի օրը սկսվում է տերունական աղոտքով, և կարծում եմ շատ հայկական հարակելական ընտանիքների օրը սկսվում է տերունական աղոտքով, որովհետև մենք բոլորս տիրոջ ձավակներն ենք, եւ պետք է յուրաքանչյուր աստծոր, երբ որ արթնանում ենք ուրախանանք ու փարտանք տիրոջը, քննելուց առաջ շնորհակալություն հայտնենք, որ ելի առողջ հանգիստ օրը նորմալ ավարտվեց։ Որ Շարմազանը մեր հաղորդումը եթեր է գնալու հենց ամանորի նախաշեմին։ Մի քանի օր հետո ամանորը, այն ի՞նչ է տեղի ունենալու ձեր տան, արդյոք դուք դիմավորել եք այստեղ, մնալու եք տանը, թե մենք ընտանի ավանդույթի համաձայն ամանորը միշտ դիմավորում ենք մեր մեծ ընտանիքով, մայրիկս է, եղբայրս է, իր ընտանիքով, եւ այս տարի Լոռիում կլինենք, ինչպես միշտ։ Վերջի անգամ այս տունը դիմավորել ենք 4 կամ 5 տարի առաջ, հոսորաբար գնում ենք Լոռի,
Որովհետև այնտեղ ավելի հանգիստ է, ավելի քիչ է։ Ավելի հանգիստ չէ, չէ, այնտեղ ավելի իմ փոքր հայրենիքն է այնտեղ եւ ճիշտ է հայրս ֆիզիկապես մեզ հետ արդեն 23 տարի, բայց հայրական տան ավանդույթները եւ նախ մայրս թույլ չի տա որ մենք խախտենք, բայց առհասարակ մենք երկու եղբայրով էլ ավելի մենք տարբեր քաղաքներում ենք բնակվում եւ ամանորը շատ լավ առիթ է, որպեսզի մենք բոլորս իրար գլուխ հավաքվենք։ Հիմարավան ամանորը ընտանեկան տոն է։ Տենց լորիում կլեմ ամսի 7-ին կամ 7-ին կամ 8-ին կվերադառնամ այստեղ ամեցեք։ Մինչև որ տարիքն եք հավատացել հրաշքներին, ձմեր պապին։ Ես միշտ հրաշքներին հավատում եմ, այսօր եմ հավատում։ Եվ խղճում եմ այն մարդկանց, ովքեր հրաշքների չեն հավատում ու հեքիաթների չեն հավատում։ Եվ ի՞նչ հրաշք է տեղ ունենալու 17 թվականին։ Ըստ ձեզ հրաշք է լինի, որ հաստատվի խաղաղություն, առողջ լինեն բոլոր հիվանդները, ապաքինվեն եւ մարդկանց սրտում ավելի շատ սեր հայտնվի։ Բարձ է։ Դեպի ուր գնանք։ Այստեղ նայենք, որովհետև սա ավելի շատ հոգևոր թեմատիկայով նկայս, այս նվիրել են։ Ես այս տարի Դղերի Սուրբ Մարիամ Աստվածածնի խաչքավորն էի Վանքի, եւ այստեղ խորհրդավոր ընթրիքն է, որտեղ մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, բայց հայկական, մեր հայ առաքելական ընկերոջ սրբերի հետ առհասարակ, նու Թաթևոս Թաթևոսն է, Բարդուղիմիոսն է, Տրդատն է, Գրիգոր Լուսավորիչն է, Կոմիտասն է, Ներսես Շնորհալին է, Պատմություն Հայոց Մոսես Խորենացին է, Վարդան Մամիկոնյան Սահակ Պարսև, Գրիգոր Թաթևացի, Նարեկացի բնականաբար, եւ հետաքրքիր նկարը եւ այս տարի են ինձ նվիրել մեր Արագածոտնի թեմի հոգեվորականները, որը շատ կարեւոր է եւ հետաքրքիր է։ Առհասարակ մենք գիտենք Դա Վինչի խորհրդավոր ընթրիքը, բնականաբար սա Դա Վինչի չի, բայց այս ոչ պակաս ավելի թանկա, որովհետեւ մեր առաքելական ընկերությունը սրբերն են Քրիստոսի հետ։ Բարձր, իսկ այս նկարը, մինչև այդ նկարին անցնելը, ես ուղղակի մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, չեն սպասում GTM կայքում, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Խնդրեմ ներկայացրեք։ Այս նկարը նկարա, որ մենք էլի մեզ նվիրել են մեր ընկերները։ Տենց, ես որ ասեմ, նկարները տենց շատ դիտակեմ, չէ, ավելի շատ գոնե այս նկարը, այս տիպի նկարները։ Բարևի մի հատ այդ տղա։ Այս տիպին ավելի շատ ես աստվածաշնչային թեմաներով, անտիկ թեմաներով, նու վերածննդի թեմաներով, նու գիտակ չասեմ, բայց սիրահար եմ Սան Ռոբոտիչելի շրջանից սկսած։ Բարևի մի հատ։ Ինչպես ես։ Միակ երեխան տանը։ Չէ, տանը միակ տղասա աղջիկս տանը, չի, ընկերների հետ է այսօր։ Ո՞վ է զբաղվում դասերակցությամբ։ Բնականաբար հիմնականում մայրիկը, բայց մենք էլ վերահսկում ենք։ Դպրոցում ժողովի ժամանակա։ Չէ, ես ժամանակ չունեմ, ես ժամանակից եմ գծակեն, չէ, միանգամից։ Դե ի՞նչ ալս պետական դպրոցում է սովորում, թե վճարովին։ Չէ, վճարովի Շիրակացի մասսեվորում, մեզ մոտիկա 5-րդ մասսեվում ապրում, այնտեղ ասեվորում։ Անշարմար Շարմազանով ասում են, թե ազգային ժողովը մի կառույց է, որը կարող է երկիրը կամ կործանել կամ փրկել։ Ինչ անում մեր ազգային ժողովը։ Ոչ կործանում է, ոչ փրկում։ Աշխատում է, որպեսզի հնարավորինս կարողանանք ավելի այս բարեփոխումների փուլը ավելի արագ անցնենք։ Բարդ ժամանակաշրջան ենք ապրում, առավել 16 տիվը մեր երկրի համար շատ բարդ էր, ծանր էր։ Բայց ես կարծում եմ, որ բոլոր խնդիրներով հանդերձ մենք կարողացանք դուրս գալ ավելի ուժեղացած։ Ես զարգանալը դանդաղ տեմպերով, բայց զարգանում ենք, բայց զարգանալու համար մեզ պետք է մտքի հեղափոխություն։ Մտքի հեղափոխություն մենք այս մեր ուղեղում պետք է փոխենք շատ բաներ, որը միգուցե խորհրդային ժամանակաշրջանի մնացուկ է, միգուցե ես միշտ ասել եմ, մենք ունենք երկու ծառայություն, որը երկուսն էլ դուր չի գալի։ Մեկը, որ ամեն ինչ ասում է սևա, մյուսը, որ ասում է ամեն ինչ լավ է։ Մեր երկրում ոչ ամեն ինչ սև է, ոչ ամեն ինչ լավ է։ Մեր երկրում կան բազմ խնդիրներ, բայց կան նաև ձեռքբերումներ, բայց մենք կարիք ունենք ազատ, արդար, շիտակ խոսացող եւ նաեւ այլընտրանքային լուծումներ առաջարկող մարդ։ Այլ լավ ասիք, ասացիք խոսացող, որովհետեւ շատ հաճախ երբ թե մատերի վրա կարելի է հաշվել ազգային ժողովում այն պատգամավորներին, որոնք որ իսկապես այսպես կարողանում են խոսել։ Շատերը կարդում են եւ վատ են կարդում աշակերտների պես, ցավոք սրտի։ Ես չեմ կարծեմ, որ կարդալը վատ է, որովհետեւ կարդալու վարժ կարդա։ Կարդալու սովորությունը դեռևս ավանդույթը գալիս է Օկտովիանոս Օգոստոսից։ Նու այստեղ երկու տիպիկա, օրինակ
ես էլ հիմնականում բանավոր եմ խոսում, բայց երբ որ շատ կարևոր բան ունեմ ասելու, կարդում եմ, որովհետև ինչքան որ մեծանում ենք, այնքան խոսքի արժեքը ավելի են կարևորում։ Շատ ավելի 7000 տարեկում չէի կարդում, բայց հիմա որ ամեն խոսքի արժեքը գնալով ավելի մեծանում ես, շատ կարևոր է որ խոսքի արժեքը նաև դու իմանաս։ Գնանք առաջ։ Ասենք աչքում, հա, աչքում ասենք, եկեք ստեղ։ Ստեղ իմ ու իմ տղայի, ասենք տղայի սենյակն է, բայց նաև ստեղ դու տեսեք, ստեղ ինքը նկարում է բան անում։ Իմ ստեղ նաև ես եմ մեկ-մեկ աշխատում։ Ստեղ մեր գրքերն են, նու հիմնական գրքերը Սալավերդում են, բայց ստեղ մեր գրքերն են կարող եմ ներկայացնել։ Բայց մինչև գրքերը ներկայացնել, այն ֆուտբոլի գնդակ, ես ֆուտբոլի սիրահար եմ, այն ֆուտբոլի գնդակը մեր խորենն է Հովանեսյանից նվիրել, իր 60-ամյակի գնդակն է, եւ կարծում եմ իմ եւ մեր սերնդի բոլոր տղաները խորեկին որպես կուրք էին հարգում, որովհետև խորենը եւ Յուրի Վարդանյանը ժամանակաշրջանում մեր սպորտի կուրքերն էին։ Ուրիշ ինչ կա շարք են տվել ձեզ։ Սա կաշո, եւ այ տվել են բանը, Վիկնա Դարչինյան տվել, իր Մարզիչ Բադալյանի միջոցով ստորագրել է այն բրոնզկամարտիկի ձեռնոցը, բայց տղած բրոնզկամարտ չընտրես, կլասիկ եմ շամարտ է պարապում, նույսա, եկեք սիրիմա, հոսե բարի, ես նկարել է սիրում տղած։ Համես տղա է շատ, հեչ հայրիկին չի քաշեն։ Չեմ կասեմ, որ հայրիկան համես է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ ինչպես տեղի ունեցավ ձեր հանդիպումը, որտեղ տեղի ունեցավ նախագահական նստավայրի մոտ, երբ որ Բայց չէ, քաղաքական չէ։ Քաղաքական չէ, քաղաքական էր։ Հա, 96-ին ես 15 ուսանողներ հացադուլ էին կանում այն ժամանակվա իշխանությունների դեմ։ Ու ավելի շատ ինքը ուսանողական պահանջներ էր, երկու օր հացադուլ արեցինք։ Ես 0-րդ կուրսում եմ, մեր առաջին կուրսի աղջիկներ եկան, որպեսի մեզ ոգեշնչեն, ինչպես մի քաղաք հակառակ թիմերից եք եղել, վերջ ամուսնացել եք։ Չէ, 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 Մոնտեկիներ եւ Կոպուլեցիներ։ Այն ժամանակ ես ավելի շատ ուսանող, ոնց որ հիմա շատ երիտասարդներ, էլի։ Անդիմադիր էինք, հացադուլ արեցինք, ու բնականաբար երիտասարդությունը, ինչպես նաեւ հիմա, երբ որ բողոքում են, գնում են կամ նստածության օժանդակում են, եկել էին եւ իրանց մեջ էլ հանդիպեցին Լերիկին։ Եվ լինի թե չէ ազգային ժողովի փոխնախագահի կին լինելը։ Իհարկե, եթե սեր կա ամենուր հեշտ է։ Բայց դուք երևում է պահանջկոտքի ինչ եք, Հյուսիսային Պողոտայում մեծ տուն, շքեղ առանձնատուն, լավ մեքենաներ, թիկնազոր։ Ես կարծում եմ, որ մուշտակ, այդ ամեն ինչը հոգու խաղաղություն եւ լիցքեր չի տալիս։ Շատ ուրիշ բաներ կան, որ շատ ավելի կարեւոր են ու պիտի դրանցով բավարարվեք։ Կոչ արեք մեր մյուս պատգամավորների կանանց եւ կառավարության անդամների կանանց, որ շատ բան չպահանջեն իրենց ամուսիններից կարող են որ կոչանեմ բոլորովին եւ չեմ կարծում, որ տարածված այդ կարծիքը, որ կա բոլորի վրա։ Դա գողանում ասում, որովհետեւ կնոջս համար մուշտակ պիտի գնա։ Չէ, դա արդեն հումորի շարքից էր հաստատ։ Շարունակենք, այստեղ հետաքրի բաներ պիտի ներկայացնենք։ Նախ այստեղ ասեմ, սա է հետաքրքիր, ես ֆուտբոլի սիրահար եմ արդեն ասացի եւ այս կոնյակով ես Արար 71-ի տղան ու տղաներ որն այմ հայրիկի սարքեն, բացի ինքը ավակ ընկերներն են, Արար 73-ն է ինձ նվիրել։ Խմիչքի հետ սեր ունեք, պարոն Շահ։ Չափի մեջ, այո, ես կարծում եմ, որ չափի մեջ ամեն ինչ նորմալ է, չափի մեջ, իհարկե։ Որ ասեմ, չեմ խմում, չէ, բայց ավելի շատ ուտում խմում եմ ես չափի մեջ։ Սիրելի հեքիաթը որն է։ Հեքիաթը Թումանյանի հեքիաթները, Ոսկի քաղաքը օրինակ։ Ես Թումանյան ի վերջո Իսպանիա նաև կարդումել եմ։ Ստեղ գրքերից քան որ ես պատմաբան եմ, հիմնականում պատմական գրականության, Նապոլեոնը, այսօր եւ Վաստոկը, Ստեֆան Սվայգ, Դե Գոլը շատ կարդում, Պլուտարքոս, ստեղ շատ հետաքրքիր գրքի գիրք կա, Ուինստոն Չերչիլի գիրքնա, Իստորիա Բրիտանի, եւ ով կարծում եմ շատերը գիտեն, որ Չերչիլը ոչ միայն մեծ քաղաքական գործիչ այլ նաեւ Նոբելյան մրցանակակիր գրականության եւ 54 թվականին նաև Հեմինգուեին էր, ինքը հաղթեց Հեմինգուեին։ Մեր կառավարությունում ամենակարդացած ըստ ձեզ գործիչով է։ Շատ են, Դավիթ Հարությունյան, Կարեն Կարապետյան, շատ են, Արծիկ Մինասյան։ Իսկ օպոզիցիայում։ Օպոզիցիայում էլ կան Նիկոլ Փաշինյան, Ալեքսանդր Արզումանյան, Գուրգեն Արսենյան, չէ, շատ են, իմայս կարող մեկի անունը մոռանամ, մենք շատ կարդացած գործիչներ ունենք, շատ ու շատ նորմալ է դա։ Բայց անգրագետներներ են շատ։ Գիտեք ինչ կա, ես շատ երկրի պարլամենտներում եմ եղել, եւ մեր պատվիրակությունները հաճելիորեն
դրականորեն տարբերվում են մնացած երկրից, ես չեմ ասում մնացածին վատաբանեն, բայց մենք բոլոր ֆրակցիաներում ունենք շատ լավ երկրի պատգամավորներ։ Այստեղ հետաքրքիր Տ. Պետրոսյանի գեղնադրանին, որը կասեմ յուրաքանչյուր քաղաքական գործիչ պետք է կարդա, այնտեղ մեր հաղթանակներն ու պարզը ամենամեծագույն հայերից մեկը, որը ես Գարեգին Նժդեհի գեղնա, սա ընտրանին է, հատընտիրն է Գարեգին Նժդեհի, եւ կարծում եմ մենք դեռևս Նժդեհին ամբողջությամբ չենք ուսումնասիրել, Նժդեհին որպես զորավար ենք ներկայացնում, բայց ինքը նախ եւ առաջ մեծ մտածող եւ ուսուցիչ։ Ու խորենացի ունեմ, դաշտանկության պատմությունն է, Վազգեն Մանուկյան ունենք, այստեղ այս ամբողջությամբ նվիրված է մեծ ձեղերնին, ավելի շատ այստեղ Հովհանես Մելքոնյանի երջանկարի շատ ոչերի բուրգերն են։ Կա սև գիրքն է, որը էլի եւս ցեղասպանության հետ է։ Եթե դու քաղաքականությամբ չզբաղվես, ամենակարևորը սա, քանի որ ես հունական արմատներ ունեմ, ու սա Աքիլեսն է, էլի գիտեք, սա Աքիլեսն է, որ բնականաբար ոչ այլոց արմատները հունական են, բայց դուք ըստ ինձ շատ աշխատասեր եք։ Հույները այսպես մինչև ժամը 2-ն են սիրում աշխատել, 12-ից։ Հայաստանի հույները շատ աշխատասեր են։ Հետո նրանք հանգստանում են։ Հանգստանում է, որովհետև իրանք մարկության այնքան բան են տվել։ Այո, դրա համար հիմա իրանք հաշակույթը, այո, այնտեղից է ծակել։ Իսկ մշակույթի ժողովրդավարությունը հարց է տալիս, ասում ենք, եթե քաղաքականությամբ չզբաղվեմ, ի՞նչ կանեմ։ Այո, հիշեցիք, հա, փաստեն դուք այն պատգամավորներից չեք, որ ինչ հարց տալիս ես, նրանք ինչ ցանկանում են, այն էլ պատասխանում են։ Շրջանցում են հարցը։ Երբեմն մենք էլ ենք շրջանցում, բայց այսօր այդ դեպքը չի։ Այդ հմտությունները պետք է ունենալ, չէ՞ կարծեմ։ Ու բնականաբար դիվանագիտական հմտություններ պետք է ունենալ։ Ինչ կուզենա այ դառնամ։ Փոքր ժամանակ երազել եմ ֆուտբոլիստ դառնամ, սպորտսմեն դառնամ, ֆուտբոլիստ դառնամ, եւ հետո սկսեցի տարվել Շտոյզեկ Ագդավ Արաշելևի հաղորդումով եւ ցանկացա նաեւ դրանով զբաղվել։ Ու էլի ստացվեց, բայց իդեպ ինչու Հայաստանում ռուսեն եթեր գնում։ Որովհետև ինքն նախ ոչ մրցութային խաղերը, որին մեր թիմը մասնակցում է, հայերեն է եթեր գնում, որովհետև մենք մեր ոչ մրցութային ենք խաղում, բայց քանի որ այդ խաղը միջազգային լեզուն ռուսերենն է, դրա համար ռուսերեն մրցութային խաղերը գնում են ռուսերեն, իսկ ոչ մրցութայինները հայերեն, նրանք մենք խաղում ենք հայերեն։ Եվ նաև դրանով պրոպագանդում նաև եւ հայոց լեզու եւ բնականաբար նաև հայկական մտածողության, մանավանդ որ այդ խաղը դիտում են նաև դրսում, որպեսզի նա այստեղ հետաքրքիր բան ունեմ, հետո կխոսեմ։ Քանի որ մենք ձեր որդու սենյակում ենք, ձեր ամենակարևոր դասերը որդուն եւ ձեր հայրիկից ստացած ամենակարևոր դասերը։ Իմ հայրիկից ստացած ամենակարևոր դասը դա լսելու ունակությունն է։ Ինքը միշտ ինձ ասում էր, որ ակաժները դա օգտագործի, շատ լսի, եւ ամենակարևորը, որ մարդ թեղի։ Այսինքն մարդկանց, եթե մարդ հնարավորություն ունի, դու պետք է կարողանաս մարդուն կարողանաս օժանդակես, լավություն անես, այդ եւ լավությունը երբ որ անում ես, իրա խոսում ես, պետք է հենց անես, որ այդ մարդ համար աննկատ լինի, դժվժիկի պես չանես, դա շատ վտանգավոր է ու ճիշտ չի։ Իսկ դուք ինչպեսի որդերի դասերակում։ Ես կմեծանաք երևա, առհասարակ մեծանալուց խոսեցիք, Նժդեհին ասում էր, որ բանակում ծառայելու է ձեր որդին, բան չպետք է անի, եթե ինչ որ տես աստված չանի, առողջական պրոբլեմ չունի իմ տղան, որովհետեւ ես կարծեմ չգիտեմ պատգամավորներ եւ կառավարության անդամներ, որոնց զավակները մանակում չէ, ծառայում են, կամ ծառայում են այնպիսի տեղ, որտեղ որ անվտանգ է, որտեղ որ ես կարծեմ, որ բանակում անվտանգ տեղ չկա, առհասարակ բանակը ինքը նախ կարևոր է, բայց ես իմը փոլիպիլիսոփաստը փոխեցի։ Համենայն դեպս ես մի բան կարամ ասեմ, որ Վիգեն Սաքսյան նախարարը ամեն ինչ անելու է, որպեսզի մեր բանակում մարկա պրոբլեմները մինիմումի հասցնեն, եւ մենք էլ կոնկրետ ես էլ որպես իր գաղափարական ընկեր դրան օժանդակելու եմ։ Ես հավատում եմ մեր պաշտպանության նախարարի ունակություններին, գաղափարներին, ու ես էլ ինքս պետք է ամեն ինչ անենք, որ մենք փոխենք մեր երկիրը դեպի լավը։ Ժամանակը ցույց կտա։ Ամեն ինչը ժամանակը ցույց կտա, բայց ես հավատում եմ։ Շատ լավ։ Չլսեցինք այն դասերը, որ ձեր որդուն եք փոխանցում, որոնք են։ Դասերը լինի ընկերասեր, լավ սովորի, խելացի լինի, երբեք քաղաքականությամբ չզբաղվի, բնականաբար բնակավարը։ Չի բացի քի, իմ երեխաները պետք է ընտրեն ինչ մասնագիտությամբ ինձ հաստատ իմ ծնողները չեն մտածել, որ ես քաղաքական գործիչ կդառնամ, եւ ես ավելի շատ պատրաստվում եմ դառնամ պատմաբան։ Իշտ հիմա էլ դասավանդում եմ, ունես չէ, որ եթե քաղաքականությամբ չզբաղվեմ, ինձ ուսանողների հետ չփումը շատ մեծ լիցքեր է տալիս, եւ արդեն 10-15 տարի է դասավանդում եմ, ու շատ լավ երեխեք ունենք։ Ըստ ձեզ Հայաստանի Հանրապետության լավագույն քաղաքական գործիչը ով է։
պրովոկացիոն հարց է կարող։ Պրովոկացիոն չէ, ես կխոսեմ երկու հոգու մասին, որոնք դժբախտաբար երեք հոգու, դժբախտաբար մեսեջ չեն։ Դա առաջինը Սպարապետ Վազգենը, ես Վազգենին չեմ ճանաչել, Սպարապետին, բայց այն էներգետիկան, որ այսօր երբ որ Սպարապետին նայում ես, ինձ ճանաչես, ինձ հիմա փշակաղում է լավ իմաստով, ինքը ֆանտաստիկ դեմքեր ու մենք Վազգենը հենց պետք է ծնվեր այս շրջանում, որպեսզի համախմբեր մեր ազգին։ Ավելի խաղ ժամանակաշրջանում Անդրանիկ Մարգարյան, ես եղել եմ ու կամ իր աշակերտը։ Ինքին սովորացել եմ շատ չա, իմ հորից հետո իմ վրա ամենամեծ ազդեցությունը թողել է Անդրանիկ Մարգարյանը։ Ինքին սովորացրել է ու շատերին, որ բոլոր խնդիրներով հանդերձ քաղաքականությունը բարոյական կատեգորիա է։ Կարելի է ապրել քաղաքականությամբ, կարելի է լինել քաղաքական գործիչ, բայց ըստ այդմ բարոյական նորմերը չխախտել։ Եվ երրորդը, արդեն որ ես եմ հետ աշխատել, միասին աշխատել ենք երջանկահաշատակ Վահան Հովհաննիսյան, որից էլի շատ բան եմ սովորել, եզակի ինտելեկտի տեր մարդ, եզակի հումորի զգացում ունեցող եւ կարդացած։ Ես ամեն օր հասկանում եմ, ինքը այդ տարիքի մարդ էր, բայց ինքը մեր սերնդի հետ համահունչ գնում էր եւ ինքը այնքան ինքնահաստատված է, որ երբեք կան չէ շատ գործիչներ, որոնք տարիքով մեծ են, որպես իրենց առավելությունը ցույց տան, ասում են դու ջահել ես։ Իրանք մենք մեծ ենք, բայց Վահանը Հովհաննիսյան երբեք իր տարիքային առավելությունը չէ շշտ, ինքը մեծ է, երբ որ ասում են Էդուարդի ժնեղում էր, ասում են ինչ Էդուարդի, ես Վահանն եմ, դու Էդոն ես։ Ինքը ֆանտաստիկ կարդացած մարդ էր, ֆանտաստիկ երաժշտական ճաշակ ուներ, Ջենի Ջեփլինի ֆանտաստիկ սիրահար է, ռոք երաժշտության։ Ես ավելի շատ սիրում եմ Ռոբերտ Պլանտ, ավելի շատ սիրում եմ Փոլ Մաքարտնի, Էրիկ Կլեփտոն, Բիբի Քինգ եմ շատ սիրում, ելին ես երաժշտությունը շատ եմ սիրում, Rolling Stones, Mick Jagger, Rainbow, Richie Blackmore, այտենց, ասիկա ռոք բալադների սիրահար եմ, իսկ բլյուզների մեջ էլ բնականաբար Սպիտակ բլյուզի պապանստիս Էրիկ Կլեփտոնն է, Սևերինն էլ Բիբի Քինգը, իսկ իրանց միասնական Կանք հայկական իրականացած հայկական երաժշտության մեջ շատ լավ խմբեր կան, եթե ասեք կարող եմ ասել, ես նայած ինչ ոճի մեջ Ռեինկարնացիա, Ռոլան, իհարկե Ռոլան շատ ֆանտաստիկ, ինքը Վանդալը հետաքրքիր Արտոն, Ռեինկարնացիան, մենք ունենք շատ հետաքրքիր, ի՞նչ է Վարդուհի Վարդանը ֆանտաստիկ երգեր երգում, Արթուր Գրիգորյանն ունի շատ ֆանտաստիկ երգեր, շատ լավ մենք ունենք հիմա, իմ ասենց չասեմ, Ռազմիկ Ամիան ինքը բոլոր ոճերում կարողանում է երգել, հիմա անունները չտամ իմ ինքը Սիրուշոնի վերջո, ես կարծում եմ, որ ինքը 21-րդ դարի մեր եզակի աստղներից մեկն է, որովհետև ինքը որ ոլորտում որ երգում է, ինքը աստղ է, եւ օգտվելով վարույթից ինձ բոլոր ընկերների, նաեւ ես մշակույթի ոլորտում շատ լավ ընկերներ ունեմ, բոլորի նոր տարին ուսուցումը շնորհավորում եմ։ Կարող ենք միջել եւ գնալ խոանոց։ Իհարկե կարող ենք, բայց այդ մի բան կա, ցույց տամ ու նոր գնանք։ Խնդրեմ։ Դուք սա այս ընդհանրը սա է, հա, երբ որ տղաս ծնվեց, ես դες չեմ հավաքում ոչ մի բան։ Եթե որ արդեն ծնվես, մի քիչ մեծացավ, ասում եք ես ինչ բերեմ, ասում եմ զանգեր։ Ու սա տարբեր քաղաքներից վերած են զանգեր են, էլի կար։ Հունաստանից, Վրաստանից, Լեհաստան, Ռուսաստան, տարբեր եկած։ Նույնիսկ Արգենտինա, Ուրուգվայ էլ կա այդտեղ, վերեղել եմ։ Ուրիխանյանն է կարծեմ մեծ հավաքածու։ Այո, ես տեսել եմ ձեր հաղորդումը, նույն հավաքածուն այդքան մեծ չի, սա ավելի շատ իմ տղայի հավաքածուն է։ Դե կմեծանա։ Չեմ կարծում, որ ես որևէ մեկ այդ մրցելու բան չունեմ, առավել մեր հարգելի պարոն Ուրիխանյանի։ Համեց է, գնանք ընդեղ։ Եվ այսպես, թե ինչ է կատարվում և ինչ է թաքնվում քաղաքական խոհանոցում, իհարկե ոչ ոք չգիտի, որովհետև ճշմարտությունը գրեթե երբեք ջրի երես դուրս չի գալիս, բայց թե ինչ է կատարվում ձեր խոհանոցում, մենք կփորձենք պարզել։ Փորձենք, բայց լիլիթից էլի։ Ինչու դուք ոչինչ չեք կարողանում պատրաստել։ Կարողանում եմ, բայց կարծեմ, եթե տղամարդը հաճախակիա պատրաստում, ինքան անհետաքրքիր ալինում է։ Չէ, մի րոպե, ամանոր է, տղամարդիկ ամանորի շեմին պարտականություններ ունեն։ Մեր տունը կա պարտականություններ, այդ ամեն ինչը անում է, քանի որ ես ասացի, որ մենք ամանորի ընտանիքով ենք մեզ տոնում։ Այդ գործը այն ժամանակ պապաս էր անում, հիմա եղբայրս է անում, քանի որ ինքը ավելի համեղ է պատրաստում եւ խաշլամա եւ խորովածը, ես այդ գործից մի քիչ, քանի որ իմ աշխատանքը ավելի լարված է, ինձ Սովորաբար դուք տուն գալիս եք ճաշելու, թե ընկերների հետ։ Չէ, օրինակ երեք կինես բողոքում էր երեխաների հետ, որ դրաս ասում պապ ջան, դու վերջի անգամ եթե ես մեզ այդ հաց կերել, որովհետև դե ուշ ենք, առավոտ եթե ստացվում է նախաճաշում եմ, բայց հիմնականում ուշ եմ վերադառնում։ Գիտեք ինչու ձեր ամուսինը տուն չի գալիս ճաշելու։ Իհարկե։ Լեգենդներ են պատմում, թե ինչ էժան է ազգային ժողովի բուֆետը եւ ինչ համ է։ Շատ համեղ է միաժողովի բուֆետը։ Ճիշտ է, հա, այդ լեգենդ չէ։
շատ չեմ ասի այժմ, բայց մաչելի է եւ շատ համառ է։ Ինք արդեն։ Մենք պատգամավորները տեսնում իրենց մոտ ամեն ինչ մաչելի է եւ լավ, գիտեն թե ամբողջ Հայաստանում է այդպես։ Կարող եմ ասել, որ միստերը մինչեւ ժամը 6-ն են, այնտեղ միշտ ժամերով, հետո ընկերներով ավելի ուսանող ժամանակներից է մնացել, մենակ հասուտել չեմ սիրում, միշտ պետք է ընկերներով լինենք։ Եվ այդ իմաստով, բայց ամենամեծ արժեքներից մեկը, երբ որ դու ընտանիքում, թեկուզ կիրակի օրը ընտանեկան ընթրիք է ստանում, ես վերջերս Հռոմի Պապի հարցազրույցն էի հետևում եւ ինքը կոչ այդ աշխարհի բոլոր քրիստոնյաներին ընտանիքներով ընտանեկան ընթրիքին նստել մշտապես գոնե շաբաթը մեկ անգամ, քանի որ այս iPhone-ային, այս iPad-ային դարաշրջանում այդ ջերմությունը կորել եւ խնդիրը ոչ միայն այդ ուտելիքն է կշտնա, այլ հոգևոր սնունդն է, նաև այդ ընտանեկան միջավայրը, այդ աղուհացը նաև հոգևոր սնունդ է։ Իր ձեր ամուսին օրվա ընթացքում քանի անգամ է ձեզ զանգարում կամ հաղորդագրություն թողնում եւ ինչ թեմաներով են լինում ձեր շփումները։ Կարող եք չպատասխանել։ Չէ, իհարկե կարող եմ, որովհետեւ այդպես ինձ գաղտնի բան չկա։ Շատ լինում է, որ հաճախակի եւ հաղորդագրություններ եւ զանգեր եւ եթե ընդհանրապես առավոտի ձայն չկա, ես արդեն հասկանում եմ, որ շատ զբաղված է, կարիք չկա։ Ես սովորաբար խուսափում եմ ես ինքս գրելուց, բայց լինում են դեպքեր, որ ասում եմ, լսի, ես քո հավեսը չունեմ, ժամանակ չունեմ, ասում եմ, իմ ամուսինը դու ես, ինչ անեմ։ Ինչպես են այս սեր արտահայտում։ Մենք կարծեմ սա կամերաները ոչ պետք է ասեք, նորմալ, մեզ մի բան ես ասեմ, ես արդեն մենք Չէ, մի ոպես թողեք ձեր։ Թող ինձ էլ ասի, կարծեմ համար։ Նայեք, նայեք, այդ ճնշում է գործադրում։ Մենք չէ, ճնշում։ Ահ, արա, SMS-ներ հետ կապված երեխեքը սուր ջան մեծացել են, ավելի շատ արդեն իրանք են գրում, իրանք են պահանջում, պապ ջան, էսա պետք էնա պետք։ Եվ Լիլոն մի քիչ ավելի վերջին անգամ ծաղկներով երբ է ձեր ամուսինը տուն եկել։ Ես ծննդյանը սորն եմ հիշում եւ մեր ամուսնության տարեդարձը։ Իմիջայլը ծաղիկներ նվիրելուց բավական ակտիվ է եւ շատ սյուրպրիզներով է հանդես գալիս։ Ասենք եղել է օր, որ բացել եմ եւ ֆուտբոլային ֆորմայով ծաղիկները ձեռքին կանգնած ա եղել ու շատ շնորհակալ եմ Աստծուն, որ ունեմ իրան այսքան տարի անց այս վիճակով։ Հետաքրքիր էր։ Գնանք առաջ։ Գնանք, որովհետև սենյակներ կան, որտեղ չեն գերը եւ կարծում եմ հետաքրքիր բաներ ունեք մեզ ցույց տալու։ Իհարկե։ Եթե այստեղ չկա ինչ որ մի բան, ինչ ասեցի։ Չէ, այստեղ էս բանատուկ բան չկա, խոհանոց է, էլի։ Պարզ է։ Իսկ միասին ճամփորդում եք։ Այո։ Երուսաղեմ են գնալու Աստծո կամոք մի 2-3 շաբաթից։ Ուհ։ Եվ այդ իմաստով կարծում եմ յուրաքանչյուր հայ քրիստոնյա պետքա այցելի ուխտագնացան Երուսաղեմ։ Եվ այդ իմաստով մտնենք, քանի որ ստեղ եք ուզում, ստեղ մտնենք, հետո գնանք ուրիշ տեղ։ Եվ այսպես ինչ ունենք այստեղ։ Դե այստեղ ինչ ունենք, հիմնականում Արմեն Վարամյան։ Ապրեք։ Ես Դորեցիներին լավ գիտեք, իմ լավ ընկերն է, իմ Ալավերցի եղբայրն է, Լորեցի Արդվի գյուղից, Ձերել Կողքի գյուղից է, դուք Այգեհատից եք ինքը։ Իմ լավ ընկերն է եւ շատ ջերմ հարաբերությունների մեջ է։ Ես երկու նկարներ ինքն ան վիրել, ու խորհրդավոր ընթրիքն ենք հիմնական քրիստոնեական թեմաներով նկարում եւ այն նկարիչներից է, որ ունի եւ ճաշակ եւ խոսք։ Այս վերջերս Արմենը նոր ցուցահանդես իրականացրեց եւ արդեն լրիվ ուրիշ ոճ է, ավելի շատ պեյզաժեր, լոռու եւ կարծում եմ, որ Արմեն ջան, սպասում նաեւ որ մի հատ այնպես լավ արդեն ոչ ես ոչի ուրիշ նկար նվիրես եղբորը։ Ես էլ եմ սպասում։ Ես էլ եմ սպասում, ինքը Եզակի տաղանդավոր մարդ է, Եզակի ու այն քիչ մարդկանցից է, որ ես թեմաների որ նկարում, դրա իրավունք ունի, որովհետև ինքը հոգևոր շատ խորը դաշտ ունի։ Նույն այստեղ էլի մեր Վանաձորցի նկարիչն է, սա եղբորս նկարն է, հոգևոր թեմաներով խաղա կոչվում։ Անունը չեմ հիշում նկարիչի, երջանկայի շատ ակա, բայց շատ էլի լուրջ, էլի հոգևոր թեմաներով է։ Գաբոյի նկարն է։ Հա, Գաբոյի նկարն է։ Պարոն Շարմազանով դուք եք զարդարել տոնածառը ձեր երեխաների հետ, թե՞։ Այո, ես ուրեմն երեխաներս ինձ աշխատանքից հետո շուտ հրավիրեցին տուն, ես եկա, տղաս ու աղջիկը սկսեցին զարդարել տոնածառը, բայց վերջում մնաց իմ ու Լիլիթի վրա։ Մենք զարդարեցինք։ Այստեղ հետաքրքիր նկար կա, սա յուրաքանչյուրս մեր փոքր հայրենիքը շատ ենք սիրում։ Սա Ալավերդի քաղաքն է։ Ալավերցի նկարիչ Ռաֆիկ Ջավախյանի նկարն է, Միջալյոց արձակագիր Լևոն Ջավախյանի կրտսեր եղբայրն է։ Սա Ալավերդի քաղաքն է, սա մեր գործարանի
Խողովակն է, սա Թումանյանն է, մեր մեծը։ Որը թունավորում է միջավայրը։ Մեծը Թումանյանն է, մեր դեպետ գետն է։ Այս կողմը Սպիտակ շենքերն են, որտեղից իմ հայրիկս է ծնունդով, սա Ալավերդու հայտի հյուրանոցն է, սա Գրիգոր Նարեկացի եկեղեցին է։ Ну, Ալավերդի միշտ մեր հետ է, Լոռի միշտ մեր հետ է։ Պարոն Շարմազանով, ես կարծում եմ հիմա բոլոր Ալավերդիների եւ Լոռեցիների անունից եմ ձեզ դիմում։ Երևի շատ են դիմել, երբ է այդ գործարանը գործելու այնպես, որ շրջակա միջավայրին վնաս չտա։ Արդեն աշխատանք կատարվել է, այլևս ստեղ չի։ Արդեն բարձրացել են խողովակը ստեղ վերև, եւ նախկինի համեմատ այդքան շատ չի աղտոտում, բայց էլի աշխատանքներ կա, հուսով ենք, որ հարգելի պարոն Մեջդումյանը այդ ֆիլտրերը կդնի։ Այդ ֆիլտրերը ընթացում կդնի։ Սա մեր մեծ նկարիչ Թաթոսի նվերն է։ Մինասյան Մկրտիչ իմ ավակ ընկեր պատգամավոր եւ Թաթոսը, երբ որ ես 6 տարի առաջ ընտրվեցի ազգային ժողովի փոխնախագահից, նվիրեցին Օձունից Լալվար Սարն է նկարված։ Սա է, էլի Լորինա եւ շատ հասկանում լուրջ կաշառքներ չեն տվել, հա նկար են տվել նկար։ Այս կաշառքները ես սեր չունեմ, ոչ տալու մեջ ունեմ, ոչ առնելու մեջ կամ։ Սա է ինձ համար շատ թանկ։ Անցյալ տարի ես մեկնեցինք, նու հաճախակի ամեն ամանորից առաջ տարի մի քանի անգամ նաև գնում ենք Զորամասեր առաջինգից։ Սա հայտնի Մեհրաբ Զորամասը, գիտեք, որ Տավուշի մարզում, Բերդի տարածաշրջանում, այնտեղի մեր զինվորներից մեկն է նվիրել, արդյոմ է այսօր էլ ինքը պահպանում է մեր սահմանները, առաջի գծում է։ Արդյոմ ջան, նախ ուզում եմ շնորհավորել քո բոլոր մարտական ընկերների ամանորը եւ այս մասունքը եկեղեցին մեր դողմիշտ, մեր հավատն ու մեր սուրը մեզ պաշտպանեն։ Ինչալոց ամենաթանկարժեք եւ ամենակարևոր նվերը կամ իրը ձեր տանը ո՞րն է։ Հայրիկիս նկարը, ինձ համար։ Հայրիկիս նկարը, որովհետեւ սա ոչ միայն նկար է, այլ նաեւ մենք յուրաքանչյուրը ինքը այդ իր հայացքով թույլ չի տալիս, որ ես անեմ քայլել, որը իր դուրը չի գա, եւ բնականաբար յուրաքանչյուր կարևոր քայլ անելուց առաջ եւ հետո ես միշտ կմտածեմ, թե հայրս ինչ կասեր։ Սա շատ կարևոր է։ Ո՞վ է նվագում դաշնամուրին։ Աղջիկս է նվագում։ Սա այսօր ստեղ չի, ապտուսում են, որ նարես տունը չի, իր ընկերների հետ է։ Եվ պետք է ասեմ, Միկասի պապա ջան, ինչ էս ռեկլամանում, բայց շատ լավ նվագում է եւ նաեւ ստեղծագործում է։ Հիմա նաեւ արդեն գիթարի ա գնում։ Հետաքրքիր ճաշակ ունի եւ ես լինելով ռոք բալադների սիրահար, բայց այնուամենայնիվ նույն Aerosmith-ի Metallica-ի նկատմամբ սերը ինքն է ինձ իմ մեջ սերմանել։ Դա է, ստեղ էլ ինչ ունեն։ Ու Աստվածաշունչն է, այստեղ հետաքրքիր նկար կա, իմ լավ ընկեր Գուրգեն Արսենյանն է նվիրել։ Սա ավելի շատ Լիլիթի սիրած նկարներից մեկն է, հարս է կոչվում։ Իմ ծննդյան օրը Գուրգեն Արսենյանից նվիրել։ Սա է հետաքրքիր նկար։ Էլ ինչ ունենք ստեղ։ Ինչո՞վ եք հպարտանում։ Հպարտանում եմ իմ հայրենիքով։ Հայաստանով եմ հպարտանում, որ անկախ Հայաստանի քաղաքացի եմ, առանց ավելորդ պաթոսի եմ ասում։ Միգուցե իմ մասնագիտությունն այն ստիպել, որ սա հասկանալ, որովհետև մենք 4500 տարվա պետականության պատմություն ենք, եթե Հայ Նահապետից գանք, եւ երբեք չի եղել 25 տարի, որտեղ մենք հող ազատագրված ունենանք։ Մեր բոլոր խնդիրներով հանդերձ, ես որ ասեմ, մեզ մտքի հեղափոխությունն է պետք, ոչ թե սոցիալականի բանի համար եմ ասում, գիտակցում եմ, որ մենք անկախ Հայաստանի քաղաքացի ենք, որ մենք ոչ ռուսահպատակ ենք, ոչ պարսկահպատակ ենք, ոչ թուրքահպատակ ենք, ոչ ամերիկահպատակ ենք, մենք հայահպատակ ենք, ու այսօր որևէ մեկը մեզ չի կարա հանդգնի, ասել ինչի եք հայրենը այստեղ խոսում, եւ ամենակարևոր արժեքը ես երբ որ 2007-ին դարձա պատգամավոր, այդ օրը հասկացա, երբ որ առաջին անգամ արտասահման մեկնեցի եւ հայկական դրոշը դրած էր իմ դեմը, ես հասկացա, որ ես այլևս միայն Էդուարդ Շարմազանովը չեմ, ես ներկայացնում եմ Հայաստան, եւ առաջին անգամ է, որ եղել, որ քիչ անհանգստացա մարմինը, որ պատասխանատու է, չէ՞, քո երկրի մասին պետք է խոսաս, ու քո ես հպարտանում եմ իմ հայրենիքով, իմ ժողովրդով, իմ մեծերով, իմ պատմությամբ, խորինացի սկսած մինչեւ մենք այնքան լավն ենք, բայց ինչքան լավ սերունդ ունենք, մենք միշտ բոլոր ասում ենք, դե ես մեր սերունդը լավ է, չկա դες բան, ֆանտաստիկ երեխեք ունենք։ Մեր հայրը ֆանտաստիկ է, ու ես կարծում եմ, որ պատահական չի, որ Նոյը
եկել հասել է աստեղ, կյանքում պատահականություն չկա։ Ես էլ փորձում եմ ներկայացնել հայ թատրոնը եւ սիրով ձեզ հրավիրում եմ հունվարի 24-ին դրամատիկական թատրոն դիտելու Սև դարը շոկոլադ ներկայացումը, գլխավոր դերերում Արամոն եւ Լուիզա Ղամբարյանն են, իսկ պիեսի հեղինակը Էմմա Պետրոսյանն է։ Այո, այնտեղ իմ լավ ընկերներն են, մարդու մասին կոնֆլիկտ է, ներկայացումից հետո միասին կքննարկենք, եթե գաք։ Իմ միջարոս եմ վերջին երկացում եմ, որ մենք ընտանիքով այցել ենք, էլի դրամատիկական թատրոններ, Արմենի Խանդիկյան բեմադրություններ։ Փարիզյան դատավճիր։ Հա, Փարիզյան դատավճիր և մեր Ասալայի, մեր Վազգեն Սիսլյան, այդ օրը մենք միասին ենք և հետաքրքիր էր և պիեսը դիտել և նաև հերոսի, որը կենթանի։ Եթե կան։ Ես կարծում եմ, որ իհարկե կան առհասարակ, չի սխալվում նա, ոչինչ չի անում, մենք բոլորը սխալական ենք, բայց սխալների եւ ճշմարիտ ուղու մասին ժամանակն է ամեն ինչ դնում իր տեղը։ Մխիթարյանները մի հատ հետաքրքիր սովորություն ունեն, երբ որ այնտեղ մի գործիչը կյանքին հրաժեշտ էր տալիս, 50 տարի նրա մասին կամ նրա տապանաքարին ոչ մի բան չեն գրել, եթե պատմությունը նրան կհիշեր, նոր գրում էին։ Ամեն ինչը պատմությունը կդնի իր տեղը։ Մենք հիմա ժամանակակիցներ ենք եւ չենք կարող ճշմարիտ գնահատական տալ օբյեկտիվ, որովհետեւ մենք սուբյեկտիվ ենք։ Մեկը կարող է իմ ընկերն լինի, մեկը կարող է իմ կուսակիցն լինի, մեկը կարող է ես ունենամ այս ճաշակը, դրա համար պետք է ամեն ինչ թողալ ժողովրդի իմաստությանը եւ պատմությանը։ Ինչ ֆիլմեր եք դիտում։ Գիտեմ արդեն ինչ երաժշտություն եք լսում, բայց ինչ ֆիլմեր եք դիտում։ Ֆիլմեր հիմնականում ես վերջերս փորձում եմ կնոջս Զևերեխիս հետ եւ ես Լիլիթ ենք սիրում դա անել, մեր հայկական դասական ֆիլմերը, որովհետեւ այս հիմիկվա այս իրանց, ես չեմ հասկանում իրանց այդ մուլտֆիլմերի հերոսներին եւ այլն, ուզում եմ, որ երեխաները նաեւ դասական մեր մշակույթին, նաեւ ֆիլմոգրաֆիային իրանք ծանոթանան։ Թույլ կտաք խորհուրդ տալ եւ ձեզ եւ բոլոր մեր պատգամավորներին։ Ուկրաինական մի շատ հետաքրքիր սերիալ կա, Սլուգա նարոդու, Ժորթի ծառան, այո, կառավարության ազգային ժողովի մասին է։ Շատ հետաքրքիր է նկարած եւ շատ նման է մեր ազգային ժողովին։ Ես կարծում եմ շատերը կդիտեն եւ կհասկանան ինչ եմ ես ակնարկում եւ այնտեղից շատ սովորելու բան ունենք։ Ես կարծում եմ նախ ուկրաինացիք եթե սովորելու բան ունենան, ես իրանց երկիրը այդպեսի ոչ կարգի վ։ Ուկրաինացիք կսովորեն, բայց ես կարծում եմ մենք շատ ավելի շատ սովորելու բան ունենք մեր դասականներից եւ ձեր եւ ներկայացումներից եւ մեր ֆիլմերից։ Ես ես վերջերս Հեղնար աղբյուրն էի նայում եւ Սոս Սարգսյանի վերջին մենախոսությունը դա ֆանտաստիկ էր։ Հին օրի երկն էի նայում, իսկ իմ ամենասիրած ֆիլմը դա Հայրիկն է։ Այդ Հայրիկ ֆիլմը դա ֆանտաստիկ է, այլ ենք ասում, ոչ մեկ ցեղի մասին չի մտածում։ Եթե չլինեք ազգային ժողովում, ո՞ր բնագավառը, հա, կարող եք բարձրացնել մեր Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ նախարար կցանկանայիք լինել։ Չէ՞ս, ախ ասեմ, մարդ պլանավորումը աստված տնորինում է։ Ես ինքս չեմ պլանավորել, որ պետքա դառնամ քաղաքական գործիչ։ Իրադարձությունների բերումով մտել եմ քաղաքականություն եւ համենայն դեպս ես ձգտել եմ ինչ էլ որ անեմ, արել եմ անկեղծ։ Եթե նույնիսկ սխալվել եմ կամ սխալվում եմ, ես հավատում եմ այդ բանին, որ ես ճիշտ եմ։ Ես երբեք ինձ չեմ կեղծում։ Գերադասում եմ լռել, բայց եթե մի բան ասում եմ, իմ դեմքի ծերևում է, ես անկեղծ եմ ասում, թե չէ։ Ես այսպես եմ մտածում եւ երբեք վեժլիվի պոլիտիկի, եթե կարելի է, տենց համբավ չեմ ունեցել, որովհետեւ եթե գտնում եմ, որ սա ճիշտ չի ըստ իմ տեսանկյունի ունի եւ միգուցե հասարակության 90% կարող է միգուցե այլ ձեւ ամտածում, իմ կրեդոներից մեկը Մաշինև Ռեմենի, ես վերջերս նաեւ երբ որ Նիկոլը խոսեց Փաշինյան, ես ասեցի, որ դա դրական խոսեցի, որովհետեւ ոչ պոպուլյար բաներ ասելը մեր երկրում պոպուլյար չի, բայց մենք պետք է նաև ճշմարտություն ասենք։ Այսինքն պոպուլյար ասենք, սա վատանա, բայց երբ որ դու պետք է կարողանաս նաև քո մեջ ուժ գտնես, եթե գիտես, որ դա պոպուլյար չի, ասես ու նիստոյդ պրագիբացը պադիզմեն չվիմիր, պուզլու չոն պրագիունցը պադնաս, ադնաշ ջոն պրագիունցը Մակարևիչի երգը, եւ դա պետք է շատ մարդ համար կրեդո լինի։ Իսկ որտեղ կցանկանան, որտեղ չեմ ցանկան, քաղաքականությունը ինքը թիմային է։ Թիմը պետք է որոշի, հաշկանալով նաև կոմունակությունները։ Ես ինձ ազգային ժողովում քաղաքականության մեջ շատ լավ եմ զգում, լավի մասը խոսքը պաշտոնին չի վերաբերում։ Ես չեմ կարողանել մի գործ, որը չեմ սիրում, որը իմը չի։ Քաղաքականությունը իմն է, իր բոլոր դրական ու բացասական կողմերով։ Ժողովրդը անընդհատ բողոքում է, չգիտեմ որտեղ, բայց օրինակ դուք ձեզ մի փոքր մեղավոր զգում եք, որ ժողովրդը բողոքում է։ Իհարկե, մեղավոր զգում եք, իհարկե, բայց ի՞նչ են։
Բայց ես միշտ էլ ասել եմ, մենք բոլոր եւ դրականի եւ բացասականի տերն ենք։ Ես այնտեղ այն սենյակում որ խոսում ենք, Անդրանիկ Մարքանից խոսեցի։ Անդրանիկ Մարքանը ինձ որ ասելա, որ պատասխանատու պետք լինես եւ առհասարակ դու պետք կարողանաս քո բաժին մեղավորությունը եւ պատասխանատվությունը ուրիշի վրա չբարդել։ Իհարկե, եթե մեր երկրում պրոբլեմներ կան, կոռուպցիա կա, խնդիր կա, եթե մեր երկրում մարդը կարող է ինձ դիտել եւ ջղայնությունից միգուցե նաեւ ալիքը փոխել։ Նայեք, Կողքի Վրաստանում կոռուպցիան միանգամից վերացավ, շատ արագ ժամանակահատվածում, հա, շատ արագ։ Մենք ինչի՞ չեն կարողանում։ Սուրեն ջան, ես մի ժողովուրդը մի հատ հետաքրքիր բան ունի, ասում է հարևանի հարցը միշտ գեղեցիկ է։ Կողքինի մենք դրականը մեջ տեսնում ենք, շատ դրական բաներ մեր մոտ չենք տեսնում։ Կոռուպցիա բոլոր տեղերը կա։ Սա չի նշանակում, որ մենք էլ ենք օրենք ընդունում։ Այս վերջերս քրեականացրեցին Կապոյինի հարստացումը։ Փետրվարին երկու նիստ են կանելու, որտեղ ավելի։ Բայց հետադարձ ուշ չունի, չէ՞։ Որտեղ հետադարձ, որ սա մանրական նորմա եւ իրավագիտության մեջ որևէ օրենք, որը որ ավելի է խստացվում, չի կարող ունենալ հետադարձ ուշ։ Սա հայկական իրականության աշխարհին է։ Կշարունակեք իմ միտքը։ Հայրենիք ինձ համար դա։ Հայրենիքը ինձ համար Աստծո պարգև է եւ ամեն ինչ։ Ընտանիքը ինձ համար դա, ընտանիքը ինձ համար իմ տունն է, որտեղից սկսում է հայրենիքը։ Եվ վերջինը, իմ տունը ինձ համար, իմ տունը իմ համար, իմ հայրենիքն է, եւ իմ ժողովուրդն է, իմ բարեկամներն են եւ Հայաստանի Հանրապետությունը։ Դուք կարկախոս ունեք։ Կարկախոսներ շատ ունեմ, ասեցի մեկը։ Կարկախոսներ տենց, որ ասեմ, հատուկ դեք, իհարկե կան բազմ կարկախոսներ կան, բայց պետքա հիմնական կարգախոսը, որ հաստատաշունչը որ նայում եմ, պետքա վարվես դիմացինի հետ նենց, ոնց որ կուզեի, որ ինքը քո հետ վարվի։ Ինչ կցանենք, այն էլ կհանձնենք։ Բարություն կցանենք, բարություն կստանանք։ Աշխարհում բումերանգի օրենք աշխատում է։ Բումերանգի օրենք աշխատելու է։ Այսինքն նույնիսկ խոսքը ինքը ուժ ունի։ Եթե դու բացասական խոսք ես ասում, դու դիեզեք բացասական էներգիա ես ուղարկում, եթե ինչ չհասնի մեր երեխեքին հասնելու է։ Եթե ես ուզում եմ, որ մեր երեխեքը երջանիկ ապրեն, նորմալ ապրեն, այդ նորմալ ու ապահովը փողով չի։ Փողը ինֆլացիայի ենթարկվելու է։ Հոգևոր արժեքները ինֆլացիայի չեն ենթարկվում։ Ու ես կուզեմ, որ բոլորը մեջ ծերելի հանդուրժողականություն ու նաև մի քիչ էլ մենք բոլորս մեր աչքի փուշը տեսնենք։ Թե չէ մենք ունենք մի հետաքրքիր սովորություն, բոլորս տեսնում ենք հարևանը շուբ առավ, հարևանը այս թերություն ունի, այս իշխանությունն ունի, դիմություն ունի։ Նաև տեսնում ենք, որ հարևանը ծառ կտրեց ազատության պողոտայի վրա։ Բայց երբ մենք են կտրում, մենք չենք տեսնում։ Իրեն տան դիմացը, չէ, դե դրա համար ձերոնք են կտրում, կարծեմ։ Ես կարծում եմ, մեր խնդիրը նա է, որ ձերոնք ու մերոնք ենք, բոլորս մերոնք ենք։ Ես ուզում եմ ասել, որ Հայաստանի դեկատյոնների կառավարության անդամները որոնք չեք դներում են այդպես։ Ինչպես մեր սիրելի Գրիգորիչը ասել, բոլորն են մերոնք եք, դուք էլ եք մերոնք։ Մեր պարլամենտը մեր այստեղ չկա, Թուրքի համար, Ադրբեջանցու համար մենք բոլորս հայ ենք։ Եվ իշխանությունը դիմությունը հենց մի հատ իշխանությունն է նայի։ Այսօր իշխանությունը վաղը դիմություն է։ Բոլորը եւ իշխանությունը մեղը եւ ընդդիմությունը մենը։ Տես խնդիր չկա։ Մենք բոլորս մերոնք ենք։ Ես համաձայն եմ։ Այո, ես ուղղակի նկատի ունեի, որ կառավարության անդամները պատգամավորները։ Գնանք դեպի մյուս սենյակները։ Եվ ինչ ունեք մեզ ցույց տալու այդտեղ։ Եկեք ստեղ, սա մեր սենյակն է։ Սա բառը, սա մեր սենյակն է, ուրեմն ստեղ մենք ենք։ Հիմնական բանը, որ ցույց տամ, սա է։ Տեսա ցույց տամ, սա, չգիտեմ, բասկետբոլ սիրում ես թե չէ, բայց հաստատ մեր երուսաղեմի շատ սիրուններ կլինեն։ Խորհրդային ժամանակներում կար ֆանտաստիկ բասկետբոլի Շառունեղ Մարչուլյոնից։ Լսել եմ, այո։ 88 թվականի օլիմպիական չեմպիոնն է, 92 թվականի բրոնզե մեդալակիր եւ առաջին խորհրդային լիտվացի բասկետբոլիստը, որը մեկնեց NBA-ի եւ այսօր էլ Զալսլավիա NBA-ի, ոչ թե Ջորդանը բան ինքը ընդեղ է եւ առաջին եվրոպացիներից մեկն է, որ Տոնի Կուկոչի հետ միասին ինքը իմ կուրտ չասեմ, բայց ես իրան շատ եմ սիրել եւ կյանքի բերումով Շառունասի հետ ընկերություն արեցինք։ Ես Վիլնյուսում հանդիպեցի, հետո ինքը եկավ այստեղ, սա ինքն է իրան նվիրել, ինձ նվիրել Golden State Warriors Շառունես Մարչուլյոնից։ Նու սա Հրաչիկ Դամ Պողոսյանին ինձ նվիրել, արա 73-ին նվիրված քանդակն է 40-ամյակի։ Սա մեր համանadrության նոր նախագիծն է։ Իմ լավ բարեկամ Արփինի Հովանիսյան արտադրության նախարար, շնորհավորել այն ամանորնուսությունն է եւ դեպ մեր հայրենակիցները ցավոք սրտի ցանոթ չեն համանadrությանը։ Բա քվյարկում են, ո՞ս ցանոթ չեն, կոմենտ չեն ցանոթ, քչերը ցանոթանա, դե պետքա ցավ։ Սա Կիպրոսի ազգային ժողովի նախագահի նվերն է, նախկին ազգային ժողովի նախագահ, ցարքումով հայր Մարիո Գարոյան։ Իմ լավ բարեկամնա ինքն է նվիրել, տենց ուրիշ տես բաներ չունեք, այնտեղ իմ գրքերն են, որ տենց
կարդում եմ։ Երբ որ մենք գտնվում ենք ննջասենյակում, մենք հետաքրում ենք ներքնակներով, արդյոք որակով ներքնակի վրա քնում թե ոչ։ Դե չենք բողոքում։ Ես առաջարկում եմ ձեզ այցելել Sleep Comfort խանութ սրա, այնտեղ ներկայացված է աշխարհի լավագույն ներքնակները։ Պետք է լավ ներքնակի վրա քնել, որպեսզի առողջ լինել, լավ օրենքներ ստեղծել, որ մեր պետությունը զարգանա։ Կարևորը խիշտներս հանգիստ քնել, Սուրեն ջան։ Sleep Comfort-ը գտնվում է Արշակունյաց 17 հասցեում, հեռախոսահամարն է 44-05-02։ Այս պահին այնտեղ գործում է ճկուն զեղչերի համակարգ։ Այցելեք եւ ձեզ համար լավ ներքնակ գնեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Լիջան, վերցրու։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակենք։ Շնորհակենք։ Ստեղ իմ գրքերն են։ Ես միաժամանակ մի քանի գիրք եմ կարդում։ Ու նարեկացինա, որ սենց ամամեն առավոտ սենց բացում եմ եւ որ մի բան անպայման ընթերցում եմ, ես առավոտ ես եմ առանձնացել։ Ընտրեմ։ Արեգա կարդար, օրինալ ճարագարդ, պարկել լուսեղեն, փափակ անսկալի, անկին բարսիալ, անպտում զորեղ, բարու բերկություն, հուսատու տեսիլ, գովյալ երկնավոր, թակավոր փառած Քրիստոս արարիչ Խոստովանյալ կյանք։ Սա ամեն սա ֆանտաստիկա նարեկացին եւ շատ պետք է ասեմ, որ ուրախ եմ, որ ու հպարտ եմ, որ նաեւ մեր քույր կաթոլիկ եկեղեցին նրան ոչ միայն սրբադասեց, այլ նաեւ վարդապետերի, տիեզերական վարդապետերի շարքը դասեց։ Ես կարծում եմ, որ Աստվածաշնչից հետո ոչ միայն հայության մեջ, այլ առհասարակ քրիստոնեական աշխարհում սա ամենամեծագույն գիրքն է եւ Դանթեից 300 տարի առաջ առհասարակ Ռենեսանսի հեղին սկիզբը դրվել է գրականության մեջ նարեկաց, երբ որ Աստված, երբ որ մարդ Աստծո հետ սկսել է խոսել եւ մեղանչել, ոչ թե մեղանչելը ճիշտ է, մեր Համոսայանը բառը բառը, ոչ թե ապաշխարել։ Մեր ախտումը դիտողները կարծեն, որ ձեր ամուսինը իդեալական ամուսին է։ Չէ, իդեալական չէ, ես շատ ցանկ։ Թերություններ, թուլություններ չունի։ Թերություններ դե գիտի էլի ժողովուրդն է։ Թող ձերքինը պատասխանի։ Թերություններով չունի։ Մենք բոլորս մականացու ենք եւ բոլորս էլ ունենք թերություններ, Սուրեն ջան։ Ժամադրություններին ժամանակին է եկել, թե ուշացել է։ Առաջին ժամադրությանը հենց ուշացել։ 20 տարի առաջ։ Իսահակյանի արձանի մոտ։ Իդեպ դա ինչ որ դուր եկա, որ ես սпасեցի իրեն։ Լուրջ։ Այո, չգիտեք, որ կանայք երբեմն տարօրինակ ձևով են սիրահարվում։ Սա առաջին անգամ եմ այդպեսի բան լսում։ Չէ, եթե սпасել է, ուրեմն յատավոր ստոյի, էլի խոսքս դրա մասին։ Այսինքն հայոց պատմությունն ամբողջ։ Ուրեմն մյուս անգամ ճուշանա։ Դե 20 տարի, 21 տարի առաջ է եղել, Սուրեն ջան, հիմա չէ, հիմա էլ ուշանանք։ Սա Մոսես Խոյանյանն է, որ կարծում եմ յուրաքանչյուր հայ մարդու սուրբ գրքերից մեկն է, եւ մեզ շատ խնդիրներ գալիս են նաեւ նրանից, որ մենք ինքնաճանաչողության խնդրեմ ունենք, մենք մեզ չենք ճանաչում։ Կներեք, որ տենց եմ ասեմ, բայց այդպես է, այո։ Մենք չենք ճանաչում, մենք երբ որ միտեղ մեկը, ասենք մենք մեր մեծերին, մեր պատմությունը, մենք թատրոն ենք ունեցել 2000 տարի առաջ, երբ որ Էվրիպիդեսի Բաքոսյանները արել են դա, եւ սա իմ սիրած հերոսներից մեկը, խորթային շրջան, ես ոչ ֆորմալ մտածող մարդկանց, ոչ ստանդարտ մտածող մարդկանց, ես ինքս մի քիչ տենց եմ, այդ մեր լավ իմաստով գժերին սիրում եմ, Վիսոսկինա, Մայնե Վլադիմիր Թատված Թրիշկ, սա 20-ական ժամանակ էի կարդում, բայց հիմա էլի ասի կարդամ էլ։ Ես Դավիթին խնդրեմ, որ ֆիքսի այս սարքը եւ մեր հեռուստադիտողին ասեմ, որ տեսնում եք, պատգամավորներն էլ սենյակ չունեն սպորտային սարքերի համար համապատասխան, այսպիսի համեստ ապրող պատգամավորներ էլ կա։ Նորմալ է։ Ավելացնելու բան կա, թե ես հապակվեմ։ Չէ, սրանից ավելի շատ ես եմ օգտվում, նրանից տղաս։ Նրանից, սա է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք ենք ձեզ շնորհակալ, Աստված պահապան բոլորին։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր եւ մեզ համար անսպասելի։ Մենք ենք շնորհակալ, որ այդպես։ Ինչի՞ մա չեմ հավատում։ Հավատացեք։ Եվ չի սպասում։ Շնորհավոր գալի կամանորը եւ Սուրբ Ծնունդը, մնացեք խաղաղությամբ։ Մենք ենք շնորհավորում եւ ձեր եւ մեր ժողովրդի առաջին հերթին, մեր սիրելի սահմանապահող զինվորների ամանորն ու Սուրբ Ծնունդը, Աստված խաղաղության մեջ պահի Հայաստան երկիրը։ Ամեն։ Օրվա լավ շնորհակցություն։ Լավ լինեք, Աստված պահապան։ Դավիթ անկեղծ ասած ու սպասում եմ, որ շարմազանը որ այսպիսի պայմաններ ունի ապրում։ Դու ինչ ես հավատում։ Չէ, հավատում եմ։ Հավատում եմ եւ կարծում եմ, որ սա է ճիշտը։ Դե ի վերջո Սուրեն, նյութական
ունեցվածքի մեջ չէ երջանկությունը կարծում։ Միանշանակ այդպես է, բայց դա պետք է գիտակցեն բոլոր պաշտոնյաները եւ բոլոր պատգամավորները։ Այո, այլ ոչ թե գնան ինչ-որ մի դիրքի հասնեն, որպեսզի թալանեն, գողանան։ Չնայած այսօր հասկացանք, որ նրանց կանայք են մեղավոր, այդ տղաները մեղավոր չեն։ Սիրելի կանայք, սիրելի պաշտոնյաների կանայք, խնդրում եմ, մի ստիպեք, որ ձեր ամուսինները գողանան, խնդրում եմ, շնորհակալություն։ Նաև շնորհավոր ենք Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Այո, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Մնաք բարով։ Մնաք հաղորդ. Thank you.